Si aglitune, e come non aglitune, mamma? Dari vuoi scusare, ma zeri ter tazza, vada. Poi ci dice, sciocco che ci vuole razza. Dino, mi si vaga. Gali, sai si mette garing? Ha. Hagiocce. Ter hagiocce in canum. Ci nimsha. Ira canum gitem corelem. Ինչ ես անում? Չէ։ Դե մի ասա հաջող սկսում ենք։ Ողջույն իմ շատ սիրելի ընկերներ, ես ձեզ շատ կարոտել եմ, հույս ունեմ դուք էլ մեզ։ Գիտեմ, կորել եմ, իրականում շատ զբաղված եմ, ահավոր խառն եմ ու շատ-շատ անհավես, դրա համար չեմ ուզում ձեզ փոխանցել բացասական լիցքեր տեսախցիկից այն կողմ, գերադասում եմ մի ընթացք հանգստանալ, որպեսզի հետո կարողանամ վերադառնալ ավելի հավես վլոգներով, ավելի ուրախ բարձր տրամադրությամբ ու ձեզ փոխանցեմ լիքը-լիքը դրական լիցքեր, դրական էմոցիաներ։ Բայց այսօր դրա մասին չեմ խոսալու, հիմա եկել եմ ձեր ամենասիրելի ֆորմատներից մեկով, գիտեմ շատ-շատ սիրում եք այս ֆորմատը, ես ունեմ պատվերներ, որոնցով պետք է կիսվեմ ձեզ հետ, իմ տղուկի ինձ է միանում, չէ, խելոք կնստես այստեղ ցույց տանք? Չէ, պետք է ես ցույց տամ։ Դե նստի այստեղ, որ տամ դու ցույց տաս։ Վեց։ Վեցի նստեցիր։ Ունեմ պատվերներ Wildberries-ից վերջին շրջանում, ես շատ հանդիպում էի, բայց չբացես անկած, շատ հանդիպում էի այս կոլագենի տոնային կրեմը, իմ ինստագրամյան, ֆեյսբուքյան էջերում տարբեր շոփեր գովազդում էին ու իրենց դիմափոշին, որոշեցի ինքս անձամբ պատվիրեմ Wildberries-ից, որովհետև այդպես ավելի մատչելի է ստացվում, քան եթե դուք այս պատվերները անեք օնլայն շոփերից։ Գնային տարբերություն կա, բավականին կա գնային տարբերություն, ու ընդ որում կայքից պատվերը հասնում է ոչ թե AliExpress-ի նման, արևսքի տիկը հանգիստ էս թողում, ոչ թե պատվերը AliExpress-ի նման հասնում է 1-2 ամսում, այլ շատ արագ է հասնում, մաքսիմալ 10 օրում։ Կարծում եմ ավելի հարմար է, եթե միանգամից կայքից կատարեք պատվերները։ Սա այդպես կայքի մասին, հիմա ես այստեղ կկիսվեմ ձեզ հետ իմ տպավորություններով, ես անկեղծ ասած սրանք պատվիրել եմ երևի մոտ 1 շաբաթից ավել 10 օր կլինի, ուզում էի հենց պատվերը միասին ձեզ հետ միասին բացել, բայց հետո մտածեցի սրանք այնպիսի բաներ ա, որ անպայման պետք ա գոնե մի քանի օր, մի ընթացք գոնե փորձեմ, նոր կիսվեմ ձեզ հետ, որ միանգամից կարողանամ ինչ-որ չափով կարծիքել ասել պատվերի մասին, որովհետև այդպես հետաքրքիր չէր լինի, եթե ես բացեի դիմափոշին, տոնայինը միանգամից ձեր ներկայությամ, բայց չկարողանայի դրա մասին ձեզ կարծիք ասել։ Հա, ինչի եմ հենց սրանք պատվիրել, որովհետև արդեն ասեցի, այնքան շատ է ինքը համացանցում գովազդվում, որ ինձ էլ հետաքրքրեց, այն որ սուպեր արդյունք է, չգիտեմ, սենց տոնային էլ ոչ մի տեղ չեք հանդիպի եւ այլն եւ այլն, ասեցի միանգամից փորձեմ, ձեզ հետ էլ կիսվեմ արդյունքում, որովհետեւ դուք էլ կարողանաք իմանալ արժի գումար ծախսել այս ապրանքանիշի համար, թե չէ։ Բայց մինչ սրանց անդրադառնալը, հիմա ցույց եմ տալիս, այս էլ իդեպ թարթչաներ կնա տուշը, էլի նույն ապրանքանիշից։ Հիմա ձեզ ցույց տամ նախ այս երկու դեզադորանտը Faber-Lic-ից, անկեղծ ասած նվեր եմ ստացել, դեռ չեմ փորձել, բայց բավականին թարմ ամառային հոտ ունի, գիտեմ, ես պարֆում սփրեյ, ու բայց չցանես հանկարծ, քեզ չի կարելի, արևս աչուկիդ մեջ կանես, ու իր օծանելիքը դե ի՞նչ վերցրու, մի անգամից փորձեմ, ինձ թվում էր, թե իրանք երկուսն էլ նույն հոտը պետք է ունենային, որովհետև ոնց որ թե նույնն էին, բայց չէ, նույն հոտը չունեն, ու անկեղծ ասած այս սփրեյի հոտը ավելի լավն էր, քան օծանելիքինը, ինձ սա այդքան էլ դուր չեկավ, սա ավելի լավն է,
Սրահոտը ավելի թեթև ամառային է ու ավելի լավն է, քան օծանելիքին։ Հանկարծ չցանես դու։ Ո՞տ քաշի։ Լավն է։ Երկրորդ բանը, որը ուզում եմ ցույց տալ, սա ես վլոգներից մեկում իր մասին խոսել եմ, բայց քանի որ այսօր պատվիրել էի կոլագենի տոնային դիմափոշին, մի անգամից ցանկացա էլի եւս մեկ անգամ առադառնամ այս կոլագենի դեմքը խոնավեցնող։ Սպասի, ես մի հատ ցույց տամ, հետո կտամ քեզ, հա, կրեմին, որովհետեւ սա ինձ հանդիպած լավագույն խոնավեցնողն է, ես վստահեցնում եմ։ Ինքը ունի ոչ հաճելի հոտ, բավականին, քանի որ բնական է, ունի այսենց թափանցիկ, չգիտեմ, ձեզ մոտ երևի թե առանձնապես չի էլ երևում, որովհետև ինքը թափանցիկ է, մի խոսքով այս սա խորհուրդ եմ տալիս, անպայման ձեռք բերեք, լավագույն խոնավեցնողն է, ու քանի որ վլոգից հետո ինձ հարցնում էիք նաև գին, ասեմ, որ այս խոնավեցնողը 80 գրամը արժի ընդամենը 1650 դրամ։ Պատկերացրեք, ինքը շատ թանկ էլ չի, քիթիկը հանգիստենք թողում։ Դե լավ, նստի։ Հաջորդը, անդրադառնամ այս լոսյոնին։ Ինքը ունի շատ հաճելի հոտ, ինչի համար է նախատեսված։ Ու քանի որ ես իրեն օգտագործում եմ արդեն 10 օր երևի թե կարելի ասել, առավոտյան եւ երեկոյան, ու իսկապես շատ գոհ եմ իրենից, անպայման կիսվում եմ ձեզ հետ, այս լոսյոնը նախատեսված է կորյակների դեմա ու մաքրում է մաշկը, իսկապես ինքը կատարում է իր գործը, ինչի համար որ նախատեսված է։ Հիմա մի վայրկյան ես մոտեցնեմ, այս տեսքը ունի, եթե ես կարողանամ տեսանյութի ներքևում դնել հղում, անպայման կդնեմ կայքի, արևս գույս չկցես, անպայման կդնեմ կայքի հղումը, ինքը օրգանիկ լոսյոն է, քիմիական նյութեր իր մեջ չի պարունակում, առանց սպիրտի, առանց քիմիական նյութերի, կարգավորում է դեմքի յուղայնությունը, կարգավորում է մաշկի յուղայնությունը, վերացնում է կորյակները ու իսկապես ինքը կատարում է այն բոլոր ֆունկցիաները, որը իր վրա գրած է։ Ես իսկապես այնուր շոկի մեջ էի, որովհետև չէի հավատում, ինքը բավականին մաչելի էր, երևի 1100 դրամ, հիմա քանակն էլ ասեմ, 120 միլի, 120 միլին 1100 դրամի կարգի էր, ես կդնեմ հղումը, եթե կարողանամ, անպայման պատվիրեք, հրաշք դեմքը մաքրող լոսյոնը։ Ադան, գնաս դու ստեղից, Ադանի մոտ շատ շատ տարօրինակ սովորություն է մատիկը քիթիկին տանելը, որը սկզբում ինձ թվում էր, թե ուղղակի կարիք ունի, հա, այսպես ասած, ինչ որ բանկա քիթիկի մեջ, բայց հետո զգացի, որ չէ, այդ իրամոտ սովորություն է ու պետք է անպայման վերացնել դա։ Նետուր։ Ու հիմա անդրադառնամ ի վերջո այս պատվերներին, որոնք ես կատարել եմ իրար հետ, իրենք եղել են սենց խմբով, կարելի ասել, միասին եմ ես իրանց պատվիրել, առես կոմոդ, բայց չբացես, այս պատվերի հետ ինձ ուղարկվել էր նաև նվեր, ես չգիտեի ինչ նվերա լինելու, բայց պատվիրելուց այս տուշա, որ կսում ենք աչուկներին, բայց պատվիրելուց նշված էր, որ պատվերի հետ կլինի նաև նվեր, ու նվերը այսպիսի պատչերա, որը ես կբացեմ ամենավերջում, կփորձարկենք միասին։ Հիմա նախ դիմափոշին, այս դիմափոշին էլի շատ շատ հայտնի է, ես շատ եմ հանդիպել Instagram-ում, ինքը տուփի մեջ երկու հատ է, իր զապասը իր հետ է, Ես չեմ ուզում գնալ։
Չէ, ոնց որ թե այսպես չի ստացվում ֆիքսել, բայց ես հիմա կողքը կդնեմ, առանձին կնկարեմ, կդնեմ կողքը, կտեսնեք։ Ասեմ, որ գույնը չի համապատասխանում նկարին, ինքը նկարով ավելի մուգ է երևում, բայց եկավ իրականում ինձ ավելի բաց։ Ես բավականին բաց մաշկ ունեմ ու պատկերացրեք, ինքը ինձ համար ահագին բաց է, չնայած նրան, որ գույնը նկարով երևում էր մի 2-3 տոն ավելի մուգ։ Ծածկողականությունը էլի բավականին թույլ է, չեմ կարող ասել, որ ես իրանից շատ գոհ եմ, համենայն դեպս այնպիսին չի, ինչպես որ գովաստվում էր։ Իդեպ գնային առումով ինքը այնքան էլ մաչելի չի ինձ համար, համենայն դեպս ինքը մոտ 3700-ի 4000-ի կարգի է, կարծում եմ իր ֆունկցիաները չկատարելու համար ինքը բավականին թանկ է, որովհետև թվում էր, թե իր ծածկողականությունը շատ ավելի բարձր պետք է լինի։ Հաջորդը տոնային կրեմը, տոնայինը էլի գունային առումով ինքը եկել է մոտ 1-2 տոն ավելի բաց, քան երևում էր, ու իմ մաշկին բավականին բաց է, ինչը ինձ էլի դուր չի գալիս, բացի դրանից իր ծածկողականությունը ևս այնպես չի, ինչպես որ գովազդվում էր։ Արևս, քիթիկը թող հանգիստ։ Ու ինձ համար շատ զարմանալի է, որ ինքը գովազդվում է ոչ միայն վաճառողների, հա, շոփերի կողմից, այլ ինքը շատ ակտիվ գովազդվում է նաև օգտագործողների կողմից։ Ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է իրան գովազդել, եթե ինքը չի համապատասխանում այդ գովազդին, որը դուք ստանում եք շոփերից։ Ես այնքան էլ գոհ չեմ, իր ծածկողականությունը ևս բավականին թույլ է։ Եթե կարողանամ այսպես ցույց տալ, ապակի չի իր տարան։ Դու ինչ ես ուզում, անգամ ձեռքիս վրա ինքը շատ թույլ է ու չի ծածկում այնպես, ինչպես պետք է ծածկի։ Ինձ համար ամենօրյա շատ թեթև տոնայինը, որը կարելի է ուղակի ամեն օր օգտագործել, տանից դուրս գալիս հաստատ ոչ առիթների ժամանակ, կարելի ասել ոչ հատուկ առիթների ժամանակ։ Ու վերջինը թարթիշաներ կա, անկեղծ ասած սա չեմ օգտագործել, ու հիմա պետքա բացեմ ես առաջին անգամ։ Մամա, բացի։ Հիմա տեսնենք միասին։ Ինչո՞ւ փոցեցի։ Լավ փոցեցի, ասում ես, դու լավ փոցեցիր։ Ինքը ունի այս տեսքը։ Մի վայրկյան արև։ Բավականի փոքրակ լուխը, բարակ։ Մի վայրկյան տղեսելը տեսնենք։ Ինձ թվում է ահագի լավն է, թե չէ։ Մի հատ կսեմ ու վերադառնամ։ Կսեցի վերադարձա, չգիտեմ դուք տեսնում եք թե չէ, բայց ինքը բավականին բարձրացրել է թարթիչներս, միակներ, որը չէի բացել, առաջին անգամ բացեցի ու պատկերացրեք, իրանից ահագին գոհ եմ, չգիտեմ ինձ դուր եկավ շատ։ Մնում է մինչև 3 օր տեսնեմ ինչպես է իր դիմացկունությունը, դիմակայունությունը, հա, այսպես ասած, ու ալերգիկ ֆոնը, որ աչքերս չցավացնի, ու հա, ի դեպ մոռացել էի ձեզ ասել, մինչև տեսա խցիկը միացնելը, հիշում էի, որ պարտադիր դրա մասին պետք է ձեզ ասեմ, ու միացրեցի, մոռացա։ Ինչ էի ուզում ասել, ուզում էի ասել, որ չնայած նրան դիմափոշին, տոնայինը չունեն բավականին ծածկողականություն, այնքան էլ լավ չեն կատարում իրենց ֆունկցիան, բայց իրանք ունեն մի հատ հիանալի հատկություն, դա այն է, որ բացարձակ ալերգիկ ֆոն չեն առաջացնում, բացարձակ։ Ես ամբողջ օրը տոնայինն ու դիմափոշին թողել եմ դեմքիս,
Ու ոչ կորյակներ, ոչ քրտնարտադրություն դեմքի, ոչ ավելորդ տհաճություն, բացարձակ չեմ նկատել։ Չգիտեմ, գուցե դա նրանից էր, որ ինքը բավականին թեթև է դեմքին նստում, ծածկողականությունը թույլ է, չգիտեմ, ինչից է, թե իր հատկությունները ինչպիսին են, թե նրանից է, որ բնական հումք ունի, չգիտեմ, բայց ինքը շատ հանգիստ է նստում դեմքին ու բացարձակ օրվա ընթացքում տհաճություն չես զգում։ Մեր խոսքով թարթչաներկը շատ հավանեցի ու վերջում իհարկե պատչերը եկեք միասին բացենք, տեսնենք ինչ ա։ Վարքյան, այս պատչը, տեսնենք ինչ ա։ Մեկը կորավ է ստեղ ներքևում, տեսնենք ինքը բավականին ջրիկ, բավականին հաստ, ի տարբերություն այն պատչերի, որը ես ունեի։ Ուրա, տես մեկն է, մյուս աչուկինն է։ Հա, հիմա ես իհարկե ստիպած եմ անջատել տեսախցիկը, որովհետև արդեն ասել եմ, որ լավագույն էֆեկտ ստանալու համար, արդյունք ստանալու համար պատճերը անպայման պետք է կիրառել պարկած վիճակում, հակառակ դեպքում ինքը ուղղակի կախելու է դեմքը ու մի բան էլ վնասալինելու դեմքին օգուտի փոխարեն։ Այնպես որ ես հիմա անջատում եմ տեսախցիկը, թողնեմ երևի թե 10-15 րոպե, ինձ թվում է, այստեղ գրված չի։ Հետո կուսումնասիրեմ այդ ընթացքում իր բաղադրությունը ու կկիսվեմ ձեզ հետ վերջնական արդյունքով։ Երեխեք, դրեցի, հանեցի 3 րոպե հետո, որովհետև ինքը սկսեց ահավոր ծակծկել ու շատ վատն էր, հաստատ որպես նվեր, ինքը այնքան որ անկապ նվեր էր, ինձ թվում է խթանելու համար, որ մի քիչ ավելի շատ գնեն, կարելի ասել, բայց հաստատ չարժի նվերի համար կոնկրետ այս գնումները կատարել։ Մի խոսքով, ես էլ էսպես այս ընթացքում հասցրեց Էմինս էլ պարտեզից գալ, հիմա ես պետք է գնամ սպավեմ իմ տղուկներով, արդեն ասել եմ, որ մի քիչ անհավես եմ վլոգներ նկարելուն, տեսնենք, ամեն դեպքում ես ունեմ ծրագրեր, մտքեր, մտահղացումներ ու վերադառնալու եմ ավելի լավ էմոցիաներով ու ավելի լավ ծրագրերով, ավելի հավես ծրագրերով, ամենակարևորը արդյունավետ, այնպես որ դուք անպայման մնում եք ինձ հետ, որովհետև ես շատ չեմ ուշանալու, ընդամենը մի քանի օր երևի ինձ պետք է հանգիստ, մի հատ ծրագրերս հավաքելու, ինձ մտքերս իմի բերելու, ինձ հավաքելու ու շատ արագ վերադառնալու։ Սիրում եմ բոլորիդ, լիքը պաչիկներ եմ ուղարկում։